Maria Beauty Salon, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն Քաղաք Վանաձոր, բազում Թաղամաս, Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Անցանոթ դամայի ճամփեքին կյանքս գնաց տարիներս անցան ապրելու ժամ չմնաց աշխարհը լուր քնած ու նորից ես եմ արթուն իմ բախտին սպասելով մնացի բախտի հերթում Թողտանի հերույ իմ երգը որ բուժի հերվում ապրողին հայերի վերքը ծովի ալիքը թողտանի հերույ իմ երգը որ բուժի հերվում ապրողին հայերի վերքը ապրում է Երևանում ծովի ալիքը թողտանի հերույ իմ երգը որ բուժի հերվում ապրողին հայերի վերքը ծովի ալիքը թողտանի հերույ իմ երգը Ասում ենք բարի երեկո եւ ողջույններ ուղարկում բոլոր նրանց, ովքեր դիտում են Ֆորտունա հեռուստաընկերություն, սա բացենյակն է, որովհետեւ օրը շաբաթ է եւ օրը հանգստյան է։
Եվ շատ ջերմ օր ունենք այսօր փաստորեն, շատ արևոտ, գեղեցիկ, Բայց ինչի՞ այսքան տոկ-տոկ հոգնված։ Դե ես հին մրսասներից ես եմ մնացել, այո։ Բարի երեկո բոլորին, ցանկանում ենք հրաշալի տրամադրություն, ցես տակ պահեք, ամենակարևորը։ Լցրեք ձեր մեգավատ սուրճը կամ թեյը, արագ-արագ տեղափոխվեք հեռուստաէկրանների մոտ կամ էլ եթե on-line եք դիտելու կամ off-line եք հետո դիտելու, մենք ձեզ ենք ողջունում, որովհետև մենք ձեզ շատ կարոտել ենք եւ որովհետև մենք ձեզ շատ ենք սիրում։ Շատ ենք սիրում եւ նաեւ այս պահին ողջունում ենք ձեզ հաճելի երաժշտությամբ։ Մայրամուտը ծովերից այն կողմ թողած Եկա մոտը դու սիրուց, սիրտը իմ դողած Եկա որ դու ինձ գրկես ամուր, որ քո գրկում դառնամ մի բուր Շնչակը դու Այ, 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 քո ամպույրը Ay, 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 ay Հիշեցնում է ինձ անձրևի բույրը Ay, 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 ay Ay, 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 ay Քո ամպույրը Հայր հիշեցնում է ինձ դիլիջանի անձրևի բույրը Սիրտը իմ հրապուխի պես մի քանդի Մեկ այ ես ուզեմ չուզեմ այն եմ ինչ որ կամ Առանց էնել ինքս իմ հիվանդ խանդից Երևի թե էլ խելքի չկամ Խելքի չկամ Այ, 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 այ Այ, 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 այ Քո ամպույրը Ay, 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 ay Հիշեցնում է ինձ անձրևի բույրը Ay, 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 ay Ay, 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 ay Քո ամպույրը Հայր հիշեցնում է ինձ դիլիջանի անձրևի բույրը Ay, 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 ay Ay, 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 ay Քո ամպույրը Ay, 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 ay Հիշեցնում է ինձ անձրևի բույրը Ay, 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 ay Ay, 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 ay Քո ամպույրը Հայր հիշեցնում է ինձ դիլիջանի անձրևի բույրը Ay, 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 ay Մենք վերադարձանք տաղավար եւ շարունակում ենք մեր եթերը, առասարակ ինչպես կարելի է միանալ Ֆորտունայի աշխատանքներին եւ հետեւել։ Հայաստանում մենք հասանելի ենք Ovio, Team Telecom եւ իհարկե Ucom ցանցերի միջոցով, նաեւ Facebook-ում, YouTube-ում կարող եք որոնել բաց սենյակ կամ Ֆորտունա հեռուստաընկերություն եւ հետեւել մեր աշխատանքներին։ Հայաստանի սահմաններից դուրս բնակվող մեր հայրենակիցների համար էլ հասանելի ենք տարբեր կաբելային ցանցերի միջոցով։ Դե ինչ հարկելի ես ասում ենք շնորհակալություն, որ տարբերակով էլ որ դիտում եք, աշխարհի որ անկյունում էլ որ դիտում եք, Հայաստանի որ հատվածում էլ որ մեզ հետևում եք, ողջիներ ենք ուղարկում ձեզ եւ ասում շնորհակալություն։ Իսկ հաղորդումները իհարկե կարող եք դիտել նաեւ on-line եւ off-line հարթակում, ինչպես արդեն նշվեց, եւ մեր սոցիալական էջերում հաղորդման հետ գործող կապը 099 022833-ն է, իսկ եթե կան հարցեր կամ ուզում եք լինել մեր տաղավարում, հիշեք նաև մեր հասցեն Քաղաք Վանաձոր դիմաց թաղամաս սաղան 81-2 գծիկ 1 81-2-1 կհիշեք։ Կհիշեք։ Իսկ հաղորդումը սպասարկում են Նունե Վարդանյան դիմահարդարման ուսուցման եւ բուժական կենտրոնը, Հասցեն Տիգրան մեծ 39-1 եւ իհարկե Մարիա Բյութի սալոն Համբարձումյան 17-2։
Ողջույններ ենք ուղարկում մեր գործընկերներին եւ համագործակցության համար եւս վերը նշված համարով եւ հասցեով կարող եք հեռաձայնել։ Ռաֆ, մանկության տարիներին հատկապես որ գրադարանից էիր օգտվում։ Մեր դպրոցի գրադարանից, այն էլ հազվադեպ։ Իսկ ինչպես էին վերաբերվում ձեր դպրոցի գրադարանավարները։ Վարուհին այս դեպքում ինձ վերաբերում էին շատ հրճվանքով, քանի որ ես այդպես ընթերցասեր չէի, բայց մեկ-մեկ ստացվում էր, որ գրքեր էի վերցնում։ Առաջին գիրքը, որ ես կարդացել եմ, Խոսող կապոցներ։ Հետո Վախթանգ Անանյանի որսորդական գրքերը եւ հիշում եմ ինչեւ։ Եվ կային, չէ՞, մեր երբ որ մենք էինք, հա, փոքր, երբ որ գնահատվում էինք 1-ից մինչև 5 հարգելի հեռուստադիտողներ, փոքրիկ հեռուստադիտողներ հատկապես կամ դպրոցական հեռուստադիտողներ, որ այլևս ձեզ չեն վերաբերվում գնահատականները առհասարակ։ Եվ գնահատվում էին նաեւ թե տրված արձակուրդների ընթացքում քանի գիրք ես կարդացել, գրքից նշումներ էին կանում։ Իսկ գիտես ես քանի գիրք էի կարդում արձակուրդների ընթացքում։ Թվում է 1։ 0։ Ես ուզում եմ ողջունել մեր բոլոր գրադարանավարներին եւ շնորհավորել իրենց մասնագիտական տոնի կապակցությամբ։ Ես էլ հիշեցի, դպրոց ասեցի, ես էլ հիշեցի մեր դպրոցում մեր գրադարանավարին, հա, ընկեր Կարինե, եթե ես չեմ սխալվում, մենք նրան այդպես էինք դիմում։ Իսկ մենք դիմում էինք ընկեր Մկրտումյան։ Հայտնի բանաստեղծ Արարատ Մկրտումյանի քույրիկը։ Դե ինչ ողջունում ենք, այո, հայտնի եւ ոչ հայտնի բոլոր գրադարանավարներին, ովքեր իսկապես իրենց կյանքը նվիրումն են տանում հենց այս կարևոր աշխատանքում։ Գրադարանավարների միջազգային օրը նշվում է ամեն տարի հոկտեմբերի 9-ին։ Եվ թե ինչու կասի Ռաֆը։ Եվ այսօրը նպատակ ունի արժևորել գրադարանավարների դերը կրթության, գիտելիքի տարածման, տեղեկատվության հասանելիության ապահովման գործում։ Գրադարանավարները հաճախ տեսանելի չէին, բայց իրենց աշխատանքի միջոցով մեծ ներդրում ունեն հասարակության մշակութային, կրթական եւ գիտական առաջընթացում։ Եվ ինչպես է նշվում այդ օրը առհասարակ։ Հանդիսավոր միջոցառումներ հենց տան հասցեում, աշխատավայրում, գրադարաններում, մասնագիտական քննարկումներ, սեմինարներ, նրանց աշխատանքի լուսաբանում, գնահատում, մրցանակապաշխություններ ու պարգևատրում, նաև շնորհակալագրերի բաշխում։ Ըստ ստեղծված իրականության, այդ կերպ դա նշան էր, որ կարևորվեր այս աշխատանքը եւ այս ոլորտում աշխատող մարդկանց դերը։ Արի հետաքրքիր փաստերից էլ խոսենք կապված այս ոլորտի հետ։ Աշխարհի ամենահին գրադարանը, որտեղ դու եղել ես։ Որտեղ դու եղել ես, աշխարհի ամենահին գործող գրադարանը գտնվում է Մարոկկոյում, Ֆես քաղաքում, որտեղ որ ես եղել եմ, հա։ Այն հիմնադրվել է 859 թվականին, կոչվում էր Al-Karawein Library։ Հիմնադիրը եղել է մի կին Ֆաթիմա Al-Fierin, սա եզակի փաստ է միջնադարյան պատմության մեջ։ Գրադարանավարները տեղեկատվական նինջաներ էին, այսպես էին ասում, ժամանակակից գրադարանավարները միայն գիրք տվողներ չեն։ Նրանք իրականում տեղեկատվության մասնագետներ են, ովքեր օգնում են մարդկանց գտնել, վերծանել, սովորել, գնահատել, հուսալի տվյալներ ձեռք բերել։ Շատ համալսարանական գրադարանավարներ ունեն մագիստրոսական կամ ավելի բարձր աստիճան տեղեկատվական գիտության ոլորտում։ Այո, իսկ ամենամեծ գրադարանը աշխարհում Ամերիկայի Միացյալ Նահանգներում է, ԱՄՆ կոնգրեսի գրադարանը աշխարհի ամենամեծ գրադարանն է։ Այն պարունակում է ավելի քան 170 միլիոն միավոր նյութ, գրքեր, քարտեզներ, լուսանկարներ, ձայնագրություններ եւ այլն։ Գրքերը պահվում են գրեթե 1300 կիլոմետր երկարությամբ դարակաշարերում, պատկերացնում եք 1300 կիլոմետր։ Իսկ չի՞ ես էլեկտրոնային գրականությամբ զբաղվել, հա, կարդաց։ Էլեկտրոնային գրականությունում այդքան էլ չեմ սիրում, ճիշտը ասեմ։ Գրադարան առանց գրքի տարբերակը քեզ ինչ է ասում։ Զարմանք է առաջացնում քեզ։ Գրադարան առանց գրքերի, այսինքն ձայնադարան կլինի։ Ձայնադարան։ Կան գրադարաններ աշխարհում բարեկամներ, որոնք ամբողջությամբ թվային են, այսինքն որևէ գիրք այս գրադարանում չեք գտնի։ Օրինակ, որոշ համալսարաններ ունեն շենք, բայց միայն էլեկտրոնային գրականությամբ։ Օգտատերերը նյութերը կարդում են էլեկտրոնային գրիչների, համակարգիչների կամ այլ պլանշետների միջոցով, առանց գրքի, բայց գրադարան։ Իսկ արդյոք վտանգված է գրադարանավարի մասնագիտությունը։ Կարծում եմ այո։ Այո, չնայած թվայնացմանը գրադարանավարները շարունակում են մնալ անփոխարինելի, հատկապես կրթական հաստատություններում։ Նրանց աշխատանքն է օգնել մարդկանց կողմնորոշվել տեղեկատվության մեծ ծովում եւ խուսափել կեղծ լուրերից, որովհետեւ այս արդիական է կեղծ լուրերը։ Միանշանակ։ Գանք Հայաստան բարեկամներ։ Մեսրոպ Մաշտոցի անվան մատենադարանը համարվում է ոչ միայն գրադարան, այլև գիտահետազոտական ինստիտուտ, որն ունի ավելի քան 23000 ծառագիր, որոնցից շատ եզակի են եւ միջնադարյան եւ գիտելիքի հսկայական արժեքները ներկայացնելու տեսանկյունից։ Շնորհավորում ենք բոլոր գրադարանավարներին եւ բոլոր ընթերցասերերին, քանի որ գիրքը բոլոր ժամանակներում կարծում եմ անփոխարինելի է։ Այո։
Սիրելի հեռուստադիտողներ, մեր մարզն էլ հարուստ է իր գրականությամբ եւ գրադարաններով ու նաեւ այդ աշխատանքին իսկապես նվիրյալ մասնագետներով, ինչը շատ գովելի է, դա խոսում է նրանց կողմից գնահատված լինելու, նրանց ձեռքբերումներից եւ պարզապես այն վերաբերմունքից, որ հաճախ գրադարանում կարող եք հանդիպել։ Այո։ Մենք իսկապես ողջունում ենք նվիրյալ աշխատակիցներին, իրենց մասնագիտական տոնի համար եւ առհասարակ ամենակարևորը գնահատված լինելն է։ Թող գնահատված լինեք։ Մնացեք մեզ հետ, մենք կհանդիպենք հյուրասրահում քիչ անց։ Արդեն ասացի ովքեր են լինել։ Ասել ես, ես չէի լսում։ Ամենամեծ գրադարանի աշխատակիցները աշխարհում։ Ամենամեծ իրենք մեծ թե Մարոկոից։ Մարոկոից են Չէ, իրենց տեսակով մեծ են նրանք, այո։ կընդունենք հիմա շուտով։ Ինձ թող աշխարհը բարի տեսնի 100 տարի քո կողքին նստած Քեզ ասեմ սիրում եմ, քեզ համար կշվում եմ ձեռքը քո բռնած Լինեիր, պիտի դու լինեիր, որ սիրտը քո ինձ իմը քեզ պիտի սիրեր Դե նայիր ու կտեսնես, դու երկնքում փայլող երկու աստղերը մեր Լինեիր, պիտի դու լինեիր, որ սիրտը իմ քո անունով պիտի կոչվեր Դե նայիր իմ սեր ու կտեսնես, թե ոնց եմ ես ճախրում առանց թևեր Ինձ թող աշխարհը բարի տեսնի 100 տարի քո կողքին նստած Քեզ ասեմ սիրում եմ, քեզ համար կշվում եմ ձեռքը քո բռնած Ինձ թող աշխարհը բարի տեսնի 100 տարի քո կողքին նստած Քեզ ասեմ սիրում եմ, քեզ համար կշվում եմ ձեռքը քո բռնած Սիրելիս, ինչ լավ է սիրելիս, որ իմ սիրո ճանապարհին գտել եմ քեզ Դու գիտես, իմ սերախ լավ գիտես, որ քո կողքին ամենաերջանիկն եմ ես Սիրելիս, ինչ լավ է սիրելիս, որ լուսաբացը ես քեզ հետ եմ տեսնելու Դու գիտես, իմ սեր դու լավ գիտես, ողջ կյանքը իմ քեզ հետ եմ ապրելու Ինձ թող աշխարհը բարի տեսնի 100 տարի քո կողքին նստած Քեզ ասեմ սիրում եմ, քեզ համար կշվում եմ ձեռքը քո բռնած Ինձ թող աշխարհը բարի տեսնի 100 տարի քո կողքին նստած Քեզ ասեմ սիրում եմ, քեզ համար կշվում եմ ձեռքը քո բռնած Ինձ թող աշխարհը բարի տեսնի 100 տարի քո կողքին նստած Քեզ ասեմ սիրում եմ, քեզ համար կշվում եմ ձեռքը քո բռնած Ինձ թող աշխարհը բարի տեսնի 100 տարի քո կողքին նստած Քեզ ասեմ սիրում եմ, քեզ համար կշվում եմ ձեռքը քո բռնած Քեզ ասեմ սիրում եմ, քեզ համար կշվում եմ ձեռքը քո բռնած Maria Beauty Salon Նազելի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն Խաղաղվանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակներ կու, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։
ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյան Նունե, կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Ասում ենք բարի երեկո բոլոր նրանց, ովքեր շարունակում են հետևել Ֆորտունայի եթերային աշխատանքին Վանաձորում, Վանաձորից դուրս Լոռու մարզում եւ Հայաստանի ցանկացած կետում եւ իհարկե նաեւ բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են երկրի սահմաններից դուրս։ Մենք նախորդ րոպեների ընթացքում ներկայացրեցինք, որ այսօրվա մեր եթերը տրամադրվելու է գրադարաններին ու գրադարանավարների աշխատանքին։ Բարեկամներ, եւ ինչպես նկատում եք, ես այս պահին արդեն առանց Ռաֆի եմ եթերը շարունակելու, որովհետեւ Ռաֆը գնաց գրադարան նոր գիրք ընթերցելու։ Իսկ ես իրով ներկայացնելու եմ իմ հյուրերին, եւ մեր տաղավարում այս պահին հյուրընկալել եմ Լոռու մարզային գրադարանի տնօրեն Հեղինե Հալիվորյանին, ասում եմ բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն հավերի համար։ Ձեզ շնորհակալություն, շնորհավորում ենք ձեզ ձեր մասնագիտական տոնի կապակցությամբ, մաղթում ամենակարևորը գնահատելի աշխատանք։ Եվ առաջին հարցը, որ ուզում եմ հղել, ինչպես եք անցկացրել գրադարանավարի օրը եւ ինչով է առանձնանում ամեն անգամ այս տոնը ձեզ համար։ Յուրաքանչյուր գրադարանավար դա նվիրյալ գրադարանավար է, իսկապես դա այդպես է ու յուրաքանչյուր հոկտեմբերի 7 գրադարանավարի օրը փորձում ենք տոն դարձնել գրադարանավարների համար, որովհետև ամբողջ տարվա ընթացքում գրադարանավարները կատարում են հրաշալի աշխատանք, իսկապես անգնահատելի աշխատանք են կատարում, որովհետև այդքան գրականություն ունենալ եւ այդ գրականությունը պահպանել դա արդեն իսկ մեծ գործ է։ Փորձում ենք յուրաքանչյուր գրադարանավարին օրը դարձնել նրանց համար տոն։ Այս տարի կազմակերպել էինք ցուցահանդես, մեր գրադարանի աշխատակիցների ձեռքի աշխատանքներն էինք ներկայացրել, ինչպես նաև նրանց գործունեությունը, դե մինչ այդ արդեն նշել էինք մեր 50-ամյակը, գրադարանի հիմնադրման 50-ամյակը։ Առասար որքան տարի է, որ համակարգում եք աշխատում, ինչքան ժամանակ է։ Գրեթե 2 տարի։ Ուզում եմ հասկանալ նաև ինչ փոխեց եւ ինչ տվեց այդ աշխատանքը հենց ձեզ, խոսքը ձեր անձի մասին է։ Մշակույթը միշտ ինձ հոգեհարազատ է եղել, ես երբեք մշակույթից հեռու չեմ եղել, իսկ արդեն հենց բուն մշակույթի մեջ գործունեություն ծավալելը ավելի շատ բան տվեց ինձ եւ ավելի շատ սկսեցի հասկանալ, թե որքան կարեւոր է ունենալ սեփական մշակույթը եւ առավել կարեւոր է այդ մշակույթը պահպանելը եւ այսօր գրադարանավարները հենց այդ գործին են լծված։ Ձեզ համար պատասխանատվությունն է նաև այն, որովհետև պատմություն, հա, կեսդարյա պատմություն ունեցող կառույցին եք, եւ որքանով է պատասխանատու, որքանով է հպարտության առիթ։ Ուզում եմ այս համատեքստից էլ խոսենք, քանի որ օրը նաև տանում է դրան։ Պատասխանատվությունը այնքանով էր մեծ եւ այնքանով էր պարտավորեցնող 50-ամյակը նշելը, որ գրադարանը գործել է 75 թվականից, շենքը կառուցվել եւ սկսել է շահագործվել 1975 թվականից եւ 50 տարի անց հենց ինձ պիտի բախտ վիճակվեր, հենց ես պիտի այդ հնարավորությունն ունենայի նշելու գրադարանի 50-ամյակը, արդեն կես տարանցած գրադարանի պատմությունը։ Այդ առումով շատ պարտավորեցնող էր, երբ փորձում էի ոչ մի դետալ, ոչ մի բան չբաց թողեի, որպեսզի ճշգրտորեն ներկայացնեինք պատմությունը եւ ճշգրտորեն ներկայացնեինք այս կեսդարյա անցած ճանապարհը եւ այն գործունեությունը, որ 50 տարի ծավալել է Լոռու մարզային գրադարանը։ Հրաշալի է, ուզում եմ հետ գնանք մանկություն եւ մենք եթերում էլ խոսում էինք այսօր եւ հուշերը տարան, թե երբ ենք առաջին անգամ մուտք գործել առհասարակ գրադարան հասկացողության մեջ, հա կառույցի մեջ եւ ինչ գիրք էր, որ առաջինը գրադարանից վերցրեցիք ու տարաք տուն ընթերցելու կամ գուցե ընթերցասրահում ընթերցեցիք։ Կհիշեք ինչ գիրք էր։ Գրադարանից որ սկսել եմ օգտվել շատ փոքր տարիքում, հենց դպրոցի գրադարանից եմ սկսել օգտվել։ Հետագայում արդեն սկսել եմ օգտվել մանկական գրադարանից, այլ մասնաշենքում էր գրադարանը, ու դա բնականաբար առաջի գիրքը, որ ընթերցում ես, դա Հովհաննես Թումանյանի հեքիաթներն էին, ու այդպես արդեն չեմ էլ հիշում որտեղից այդ ուղի սկսեց ու ինչպես շարունակվեց, բայց ես որքանով որ ինձ հիշում եմ, ես
միշտ ընթերցում եմ նշանակույց անգամ փոքրիկներից հետ միասին արդեն գնում էինք մանկական գրադարան, այնտեղից էինք օգտվում։ Հետաքրքիր է, այ Թումանյանին հիշեցիք որպես առաջին գիրք, առաջին հեղինակ, ում ընթերցել եք։ Այսօր էլ եք Թումանյան ընթերցում եւ ո՞նց եք ընկալում, երբ որ փոքր էիք, եւ հիմա ո՞նց եք ընկալում Թումանյանին։ Այսօր արդեն ոչ թե ընթերցում ենք, շատ միջոցառումներ, երեխաների հետ հանդիպումներ կազմակերպում ենք, Թումանյանի հեքիաթներն ենք պատմում, մեկնաբանում, ու ճիշտ նկատեցիք, որ այսօր ես նոր եմ հասկանում, թե ինչ էր ասում Թումանյանը, այո, ժամանակին ընթերցել ենք, սիրել ենք, բայց այսօր, երբ որ արդեն երեխաների հետ փորձում ենք մեկնաբանել, հասկանալ, քննարկել հեքիաթը, նոր արդեն հասկանում ես, թե ինչ էր ասում Թումանյանը ու ինչքան արդիական է հիմա։ Ինչպես որ Անտուան Սենտ-Էքզյուպերի փոքրիկ իշխանն են ասում, որ դրանք փոքրիկ մեծերի համար են, այնպես էլ Թումանյանի յուրաքանչյուր հեքիաթ դա ոչ միայն փոքրերի համար է, այլ նաև մեծերի համար է։ Այո։ Եվ գալով գրադարանավարին եւ գրադարանավարի օրվան, հա, ամեն հոկտեմբերի մենք հիշում ենք այս տոնը, խոսում ենք, գովերքում ենք անցած ուղին, ճանապարհը, ինչ խնդրի առջև այսօր կանգնած հենց այս մասնագետը, ինչին է բախվում նա այսօր եւ ո՞նց եք փորձում Արզային գրադարանում այդ ճանապարհը առավել հարթ տանել, որպեսզի գնահատված ու կարեւորված լինի աշխատակիցը ձեր կառույցի ներսում։ 21-րդ դարում արդեն վերափոխվում են եւ տեխնոլոգիաները եւ գրադարանավարի աշխատանքի մոտեցումները ու այսօր շատ մի փոքր դժվար է գրադարանավարների համար այդ ժամանակին համընթաց քայլելը, որովհետեւ նոր պահանջներ, նոր մոտեցումներ կան, բացի այն, որ գրադարանավարները պետք է վերապատրաստում անցնեն, այդ ամենի հետ միասին նաև կան խնդիրներ կապված տեխնիկայի, տեխնոլոգիաների հետ, որ պիտի տիրապետեն այդ տեխնոլոգիաներին, բայց մենք փորձում ենք քայլել ժամանակին համընթաց, այսօր բոլոր գրադարանները, աշխարհի բոլոր գրադարանները գնում են դեպի թվայնացման։ Մենք եւս փոքրիկ քայլերով այդ ճանապարհը անցնում ենք ու պետք է հասնենք վերջնարդյունքին։ Իսկ այդ ճանապարհն անցնելու համար մեզ պետք է նաեւ վերապատրաստված արդեն նոր մեթոդներին տիրապետող գրադարանավարներ, այո։ Իսկ կոնկրետ ձեզ համար թիմում, որովհետև եւ որ թիմը առողջ է եւ թիմը նվիրված է աշխատանքին, հաստատ գործը հաջողում է։ Ձեզ համար կան սկզբունքներ, որոնք դրել եք ձեր առջև ընթերցողի հետ շփվելիս, որ այսպեսին պետք է լինի գրադարանավարը, որ ամեն բան ավելի խաղաղ լինի, ներդաշնակ ու համապատասխան իր աշխատանքին։ Ինչ եք անում դուք որպես ընտանիք։ Այսօր գրադարանավարները ոչ միայն գրադարանավարներ են, այսօր գրադարանավարները հոգեբաններ են, սոցիոլոգներ են, մանկավարժներ են, այդ առումով գրադարանավարները շատ մեծ աշխատանք են տանում, իսկ ընթերցողի հետ շփումը յուրաքանչյուր տեսակի, մենք սպասարկման ոլորտ ենք, յուրաքանչյուր սպասարկման ոլորտում բախվում ենք խնդիրների եւ այլն։ Բայց այո, ինչպես նաեւ գրադարանավարները սպասարկում ենք ընթերցողներին եւ մեր մոտեցումը պետք է մի փոքր այլ լինի։ Այդ առումով մենք մեծ աշխատանք ենք տանում գրադարանավարների հետ, որպեսզի յուրաքանչյուր ընթերցողին անհատական մոտեցում ցուցաբերեն։ Կան տարբեր մարդիկ, տարբեր նախասիրություններ, տարբեր ցանկություններով եւ այլն, յուրաքանչյուրին անհատական մոտեցում, հոգեբանական մոտեցում։ Որևէ սկզբունք չկա դրված։ Յուրաքանչյուր գրադարանավար իր աշխատանքը կատարում է սիրով, իսկ այն ինչին նված է սիրո վրա, ինքնըստինքյան շատ հաջողում է եւ գեղեցիկ է անցնում ու հաջողում ենք, այո։ Լինում է գրադարանավարների հետ քննարկումներ ընթերցողներից, երբ օրինակ, չգիտեմ, ինչ-որ գիրք է, որ քննարկման առիթ է տալիս եւ հաճախ եք տեսնում ձեզ մոտ։ Միանշանակ ունենք գրադարանավարներ, ովքեր ընթերցողներին թույլ չեն տալիս հեռանալ գրադարանից, մինչև որ չպատմեն, թե ընթերցած գիրքը ինչի մասին էր, արդյոք հավանեցին, ինչ հասկացան ընթերցածին, բացի այդ, արդեն երբ որ գիրքը վերցնում են, արդեն գիտեն, երբ որ հետ գան, իրենց պիտի հարցնեն գրքի վերաբերյալ ու ավելի ուշով են հետևում այդ գրքի ընթերցանության, ավելի ուշադիր են ընթերցում, որովհետև գիտեն, որ գրադարանավարի հետ պիտի գրքի քննարկում անցկացնի փոքր։
Այսօր գրադարանի հաջողությունների մասին ինչ կառանձնացնեք նորից հետ գնալով կեսդարյա պատմությունը, որ օրեր առաջ նշեց ձեր կառույցը։ Գրադարանի հաջողություններից մեկը այն է, որ մենք, ինչպես արդեն նշեցի, քիչ-քիչ անցնում ենք թվայնացմանը, շուտով մեր ընթերցողները հնարավորություն կունենան նաև տնից պատվիրել գիրքը, այսինքն պատվերը գրանցում են եւ գալիս են իրենց պատվիրած գրքի հետևից։ Հաջորդ ձեռքբերումը, որ մենք ունեցանք, դա մեր թերթի հրատարակումն էր, Լոռու մարզային գրադարանը արդեն ունենա իր սեփական պարբերականը, որտեղ ժամանակ առ ժամանակ լույս կտեսնեն գրադարանի ոլորտին առնչվող հարցեր, մեր տաղանդավոր երիտասարդ ընթերցողների ստեղծագործությունները, ինչպես նաև մեր գրադարանավարների ստեղծագործությունները եւ առհասարակ գրադարանային ոլորտին առնչվող յուրաքանչյուր հարց։ Հետաքրքիր է կապը հին ու նոր աշխատակիցների հետ, որովհետև ես այստեղ անուններ տեսա, ովքեր որ նաև հենց սկզբում են եղել եւ աշխատել են տարիներ շարունակ, կապը ոնց է համատեղում ու նաև պարգևատրվողների շարքերում նրանց դեմքերը եւս նկատեցինք իհարկե։ Այո, պարգևատրվողների շարքերում ունեինք առաջին ընթերցող, մեր առաջին ընթերցողը, իսկ որպես հին աշխատակից, չնայած ես չեմ համարի նրան հին աշխատակից, դա տիկին Ֆրոսյան Էջանջուղազյան, ով յուրաքանչյուր շաբաթ մեզ այցելում է ու դեռ այդ տարիքում էլ անգամ մեզ շատ բան ունի փոխանցելու, մասնագիտական գիտելիքներ եւ իր նվիրվածությունը գրադարանին, իսկ առհասարակ մեր գրադարանավարներ իրենց նախկին գոլեգաների հետ կապը մշտապես պահպանում են ու նախկին աշխատակիցները սերը դեպի գրադարան երբեք չի կտրվում եւ միշտ այցելում են գրադարան։ Հրաշալի է։ Առաջիկայում ինչ ծրագրեր ունեք Լոռու մարզային գրադարանում եւ միջոցառումների եւ գուցե նաեւ այն անելիքների, որտեղ եւս մեկ անգամ գրադարանավարի ջանք ու եռանդի արդյունքը մենք կտեսնենք։ Մենք անց ենք ասում մեծագրագիտության դասընթաց, առաջիկայում ավելի խորացված ձևով պիտի անցկացնենք, ավելի նոր գործիքակազմով պիտի անցկացնենք դասընթացը։ Առաջիկայում նաև պլանավորում ենք ունենալ սեփական գրական թատերական ակումբը, ինչպես նաև մեր երգչախումբն ենք փորձում ձևավորել։ Մեր 50-ամյակին արդեն ունեցանք մի փորձ, որտեղ մեր գրադարանավարները մասնագետների հետ միասին հնչեցրեցին առաջին անգամ Լոռու մարզային գրադարանի հիմնը։ Ու հենց դա էլ հիմք հանդիսացավ, որպեսզի մենք նոր մտահղացում ունենանք եւ ստեղծենք գրադարանի երգչախումբը։ Դե արդեն ընթացիկ միջոցառումներ, ծրագրեր, որոնք ընթացիկ մշտապես ունենում ենք, գրադարանը երբեք հանգիստ չի մնում, հանգիստ չի լինում երբեք, միշտ այցելումներ աշխատանքում։ Այո, բրբտում են, որովհետև ինչպես նշեցի, գրադարանավարը միայն իր աշխատանքով չի զբաղվում, տարբեր ծրագրեր, դպրոցներին զուգընթաց նաև մենք հավելյալ նյութեր ենք տրամադրում, զուգընթաց դպրոցներին նաև մենք ենք վերես տարբեր ծրագրեր առաջարկում։ Շատ լավ, եթե ունեք մաղթանք, ասելիք ձեր գոլեգաների, ձեր գործընկերներին, ձեր մասնագիտական տոնի համար, մենք այսօր այս եթերը տալիս ենք հետ այն հնարավորությամբ եւ խնդրեմ կարող եք շնորհավորել եւ ցանկանալ այն ինչ կամենում եք։ Ես շնորհավորում եմ բոլոր գրադարանավարներին մասնագիտական տոնի կապակցությամբ, ձեր աշխատանքն իսկապես անգնահատելի է։ Շարունակեք ջանք ու եռանդ չխնայել ձեր աշխատանքն ավելի գեղեցկացնելու եւ մեր հասարակությանն ավելի բանիմաց դարձնելու, այո։ Շնորհակալ ենք, որ այսօր այստեղ եք եւ մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ ձեր մասնագիտական տոնի կապակցությամբ, մաղթում գնահատելի աշխատանք եւ թող սերն ու նվիրումը բումերանգի պես ետ դառնան։ Շնորհակալություն եւ ես նաեւ շնորհակալագիր ունեմ ձեզ հանձնելու
Շնորհակալություն Ֆորտունա հեռուստաընկերության եւ ձեզ մշտապես մեր կողքի լինելու եւ մեր միջոցառումները բարձր մակարդակի լուսաբանելու համար շնորհակալություն նաեւ ձեզ։ Շնորհակալ ենք շատ։ Եվ հարգելի հեռուստատողներ, շնորհակալագիրը հենց հիմա դրվեց, ինչի մասին ես էլ չգիտեի։ Ֆորտունա հեռուստաընկերության մարզային գրադանի շենքի հիմնադրման 50-ամյակի եւ գրադանի լուսաբանման միջոցառումներ մշտապես գրադանի միջոցառումներ մշտապես լուսաբանելու համար տեքստով։ Շնորհակալություն եւս մեկ անգամ դες լավ ընթացք ենք մաղթում։ Եվ մեր տաղավարում այսօր սիրով հյուրընկալել է Լոռու մարզային գրադարանի տնօրեն Հեղինե Հալիվորյանին։ Մենք եւս մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր գրադարանավարներին եւ այս պարագայում նաեւ մասնավորապես Լոռու մարզային գրադարանի ամբողջ թիմին։ Շնորհակալ դիտել Ֆորտունա հյուրասրահ այսքանով չի ավարտվում, ես հաջորդ հյուրին եմ սիրով սպասում հիմա։ Maria Beauty Salon, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաշ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակներ կու, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Բարեկամներ, շարունակում ենք աշխատել եթերում եւ մեր եթերը նվիրված գրադարանավարին ու գրադարանավարների միջազգային տոնին օրվան սիրով շարունակում ենք եւ այս պահին մեր տաղավարում հյուրընկալել է մեր հաջորդ հյուրին Մարինե Գևորգյանն է բացենյակում Հրանտ Մաթևոսյանի անվան գրադարանների կենտրոնացված համակարգի Մկրտիչ Սարգսյանի թիվ 3 մանկական գրադարանի գրադարանավար ով մի ամբողջ կյանք այս համակարգում է սիրով ասում եմ բարի երեկո ձեզ եւ շնորհավորում բարև ձեզ։ Շնորհակալություն, բարև ձեզ, շատ հաճելի է ձեզ մոտ, շնորհակալ եմ հրավերի համար։ Սիրով, Տիկին Մարինե, ինչ է ձեզ համար գրադարանավարի աշխատանքը 40 եւ ավել տարիներ չէ, եթե ես չեմ սխալվում։ Այո, իմ ամբողջ կյանքը ես նվիրել եմ գրադարանին, իմ սիրած գործին։ Ոնց եղավ որ հայտնվեցիք։ Եկեք գնանք պատմության մեջ հետ։ Մանկուց սիրել եմ գիրքը։ Դեռ 4 տարեկանից գիրքը թեպիս տակ ա եղել առանց տարերն իմանալու։ Իսկ առաջին նվերգիրքը ստացել եմ առաջի դասարանում գերազանց սովորելու։ Հիշում եմ գրիմ եղբայրների սագարած աղջիկը շատ էի ուրախացել, դա իմ ամենամեծ նվերն էր։ Ու գիրքը կապեց ինձ, շատ նվիրվեցի, կարդալուն, սիրեցի, գնում էի գրադարան դպրոցական տարիներին, իմ ուզած գիրքը չէի ճարում, հանձնարարված գրականությունից չկա, չենք ստացել կամ ձեռքի վրա, կոտրված սրտով դուրս էի գալիս ու այդ օրվանից երազեցի աշխատել գրադարանում ու կարդալ ամեն ինչ ձեռքս ընկնի, իմ ուզած գրքերը ճարել ու կարդալ։ Բարեբախտաբար երազանքս կատարվեց։ 80 թվականից 18 տարեկանում ընդունվեցի գրադարանի կենտրոնացված համակարգում, այն ժամանակ տնօրենն էր Էդիկ Ղազարյանը, ու ինձ ուղարկեցին թիվ 3 մանկական գրադարան, մասնաճյուղներ դա, 75-ին հիմնադրվեց կենտրոնական համակարգը, ես 80 թվից աշխատեցի։ Այդ ժամանակ որտեղ է շենքը, կառույցը որտեղ էր գտնվում։ 75 մեր երրորդ մանկականը գտնվում էր Թատերական 2 հասցեում, թատրոնի հարևանությամբ, բայց մեր թիվ 3 մանկական գրադարանը ավելի հին պատմություն ունի ու տարիքով ավելի մեծ է, քան կենտրոնացված համակարգը։ Այդ շենքը երբ հանձնել են 68 թվականին այդ բնակելի շենքը, առաջի հարկը հատուկ պատրաստված է եղել գրադարանի համար, այդ գեղեցիկ քանդակներով, պատկերներով, հեքիաթների։ Այդ օրվանից գրադարանը գործում է այդ հասցեում։ Իսկ դրանից առաջ մեր գրադարանի պատմությունն ավելի խորն է։ Իմ
վարիչը ինձ պատմում էր դեռ 80 թվականին, որ մեր գրադանի հիմքը ընկած է Ստեփան Սորյանի գրադանի աղջիկը պատմվածքի Վերգինեի հիմնադրած գրադարանում։ Նա գործել է մեկ ուրիշ փոքրիկ տարածքում ու հետո տեղափոխվել է այս գրադարան, այս հասցեն։ Ու այսպիսով ստույգ տվյալներ չկան, բայց երևի 27-30-ական թվականներից մեր գրադանը պատմություն ունի։ Հրաշալի է։ Եվ ինչ տվեց այդ տարիների ձեր փորձառությունը, որ այսպես հետ եք նայում ու հիշում եք, որտեղ ասացիք, հա, որ մի ամբողջ կյանք եք արել։ Ինչ տվեց այս աշխատանքը ձեզ տարիների հեռվից նայելով։ Շատ մեծ բան, իմաստություն, մի ամբողջ կյանք, չգիտեմ, ես նվիրվեցի իմ աշխատանքին, այնքան սիրեցի, որ գրադանը դարձավ իմ երկրորդ տունը, իսկ կոլեկտիվը իմ երկրորդ ընտանիքը, ու ես սիրեցի բոլորին, մեր աղջիկները շատ լավն են, բոլորը, ու բոլորն էլ աշխատում են սիրով, մեծ նվիրումով, ամենքը յուրովի, մենք մի ընտանիք ենք, ու կարող եմ վստահել, որ միշտ օգնում ենք մեկս մյուսից, հարկ եղած դեպքում, ու շատ ջերմ է մեր կոլեկտիվը։ Երբեք չեք զղջացել ընտրության հարցում աշխատանք։ Երբեք։ Անգամ եթե մտածել եմ նույնիսկ, որ կարող է ավելի բարձր աշխատավարձով մեկ այլ աշխատանք առաջարկեն, ինձ ես կհրաժարվեի, թող մի ամտություն չտվա, որովհետև ես սիրել եմ իմ գործը, իմ աշխատանքը, իմ գրադարանը, իմ կոլեկտիվը, այս գրքերի հոտը ինձ համար շատ հարազատ ու թանկ է։ Մանկական հատվածում եք, հա, երեխաների հետ եք նաև աշխատում։ Մեր գրադանը սպասարկում է եւ մեծահասակներին եւ մանուկներին, սկսած նախադպրոցական տարիքից, 5 տարեկանից ունենք ընթերցողներ, ծնողների հետ գալիս են։ Ունենք եւ գրականություն նախադպրոցական տարիքի, ունենք կրտսեր տարիքի, միջին եւ բարձր տարիքի, այսպես աստիճանաբար, ունենք ընթերցանությունը ղեկավարողների, հատուկ գրականություն գիտնականների, դասախոսների, ուսանողներին հարմար։ Այսպես նրանք կոչվում են ընթերցանությունը ղեկավարողների խումբ։ Ինչի եմ հարցնում, այ դուք խոսում եք, ես մտովի հետ եմ գնում, երբ որ ես էի փոքր եւ առաջին անգամ գնացի գրադարան։ Բնականաբար ինչպես բոլորը առաջինը դպրոցական գրադարանից են օգտվում, հա, շակերտները, մասնավորապես։ Բայց երբ որ հենց գրադարան էի գնում, մանկական գրադարանը այն ժամանակ գտնվում էր Տիգրան Մեծում, ներկայիս լոֆթի տարածքում էր։ Ես էլ եմ այդ գրադարանից օգտվել։ Ես օգտվել։ նույնիսկ հիշում եմ առաջին ամբողջ օրը հիշում էի եթերում գանգուր մազերով, ակնոցով, տիկին էր, որ այնքան լավ էր բացատրում, որ չէ, ուրիշ գիրք էլ կարդա եւ այլն։ Ուզում եմ այդ կապի մասին խոսել։ Ձեր ընթերցողներին ճանաչելու, նրանց հետ հոգեբանական կապի մեջ մտնելու, որովհետև այդ ձեր տված խորհուրդը, որ այս կամ այն գիրքը կարդան, հաստատ մնում է հիշողության մեջ այնպես, ինչպես իմ հիշողության մեջ է մնացել։ Ոնց եք անում, ինչ է պետք դրա համար, թե դա ինքնըստինքյան է ստացվում։ Նախ սեր, նվիճում գործին, երկրորդը բանիմացություն։ Գրադարանավորը պետք է տեղեկացված լինի, կարդացած լինի, որպեսզի ուղղորդի ընթերցողին, խորհուրդ տա, ինչ գիրք ընտրի, որ տարիքին ինչ գիրքն է համապատասխանում, ունենք անգամ արգելված գրականություն, որ հիմա հրատարակվում է, որը չի կարելի մանկական տարիքի երեխաներին պետք է զգուշ մոտեցում ցուցաբերենք, որ ամենքին ըստ իր նախասիրության, ըստ իր ցանկության գրքեր տրամադրենք, հա։ Աշխատում ենք ոչ մի ընթերցողի դատարկազարան ետ չդարձնել, որովհետև ես դա զգացել եմ իմ սեփական կաշվի վրա, ինչ բան է մերժված լինել գրքի առումով։ Ամեն ինչ անում ենք, որ գիրքը անպայման հասնի ընթերցողին, անգամ տներից ենք բերում, մյուս մասնաճյուղ գրադարաններն ենք զանգում, որ անպայման այս գիրքը բերվի, հիմա շատացել է ընթերցողների թիվը ու ավելի շատ են երեխեքը պահանջում այս նոր հրատարակված գրքերը, պահանջարկ ունեցող գրքեր, միշտ գնում ենք, մեր տնօրենը համալրում է մեր գրականության ցանկը, այսպես ինչ են հիմնականում այսօր ուզում կարդալ։ Ունենք ստացել ենք այս վերջերս Աշոտ Աղաբաբյանի գրքերը, շատ են պահանջված, Հովազ 1, Հովազ 2,
մենակը, այդ գրքերը անգամ հերթագրվում են, գալիս են, խնդրում ենք, որ բերեն, զանգեք այս համարով գանք տանենք։ Հանդիպում կազմակերպեցինք Աշոտ Աղաբաբյանի հետ, իրեն գրքի քննարկումը արեցինք, գրադանում նկարներ ունենք փաստերով, ու գրադանում շատ հաճախ է կազմակերպվում միջոցառումներ, բազմաբովանդակ, հեքիաթի օր, գրքի քննարկում, գրողի հետ հանդիպում, գրական երաժշտական ցերեկույթներ, սենց եռանդուն է անցնում մեր օրը գրադանում ու շատ ջերմ մթնոլորտով։ Այնքան հիացմունքով եք խոսում, որ չգիտեմ, տեսախցիկը կարողանում է այն ժպիտը այդ աչքերի փայլը փոխանցել։ Ոնց անցավ գրադարանավարի օրը եւ մինչեւ այս հարցին ավելի ճիշտ կպատասխանեք, գնահատված եք զգում դուք ձեր աշխատանքում։ Անշուշտ։ Ես շատ շոյված եմ։ Մեր տնօրենը բոլորին է գնահատում։ Իսկ ինձ, քանի որ 45-ամյա հավելյանական արդեն տարիներ, Եվ ձեր թույլտվությամբ ընթերցեմ, հա, շնորհավորագիր է տրվել Տիկին Մարինեին, Մարինե Ստեփանի Գևորգյանին, Վանաձոր համայնքի Հրանտ Մաթևոսյանի անվան գրադարանների կենտրոնացված համակարգուակում 45 տարի անց նվիրաբար աշխատելու գրադարանային ոլորտում ունեցած նշանակալի ավանդի համար։ Այս շնորհակալագիրը ինչ ասեց ձեզ։ Սա մի ուրիշ հարազատ բան է ինձ համար, շատ մեծ պարգև է։ Սա իմ կյանքի կեսից ավելի նվիրված աշխատանքի գնահատականն է եւ ես շատ ուրախ եմ ու իզուր չեմ համարում իմ այսքան նվիրված աշխատանքը, որ անցել է իմ կյանք այս գրադանում ու հենց նույն գրադանում չեմ տեղափոխվել, երբեք ընդհատումներ չի եղել աշխատանքի անընդմեջ աշխատել եմ։ Եվ դրա վառապացույցներից մեկը նաև գնահատանքն է արդեն երկրի մակարդակով գրադարանավարի օրվա արդիվ գրադարանային ոլորտում ունեցած նշանակալի ավանդի եւ երկարամյա աշխատանքային գործունեության համար պարգևատրվել է Լոռու մարզի Վանաձոր համայնքի Հրանտ Մաթևոսյանի անվան գրադարանների կենտրոնացված համակարգուակի Մկրտիչ Սարգսյանի անվան թիվ 3 մանկական գրադարանի գրադարանավար Մարինե Գևորգյանը նախարարության կողմից է տրված այս շնորհակալագիրը։ Սպասում էիք սրան։ Անկեղծ ասած, անակնկալ էր, ինձ ուղարկեցին Երևան, այդ բոլոր մարզերից կային նախարարությունում, շատ շոյվեցի, շատ հուզվեցի, շատ ուրախացա, շատ եմ ստացել այս 45 տարիներում եւ շնորհակալագիր եւ պատվոգրեր եւ շնորհավորագրեր, բայց սա յուրահատուկ է ու շատ թանկ ինձ համար ու ել ավելի պարտավորեցնող։ Ես պատրաստ եմ ամբողջ կյանքս աշխատել ու իմ աշխատանքով ծառայել իմ հայազգին։ Այսօր ինչ խնդիրներ եւ ինչ է պահանջում ավելի ճիշտ ժամանակ գրադարանավարից։ Ինչ է ուզում։ Կան խնդիրներ, որոնց բախվում եք, ըստ ժամանակի նկատի ունեմ։ Չափորոշիչների գուցե ինչ է պահանջվում ձեզնից այսօր։ Ավելի շատ պետք է տեղեկացված լինենք, պետք է բանիմաց լինենք եւ անդադ աշխատենք մեր վրա։ Ամեն նոր ստացած գիրք պետք է ընթերցենք, որպեսզի կարողանանք ճիշտ մատուցել ընթերցողին։ Մենք բավականին գրականություն ունենք եւ ընթացքում նորից ստանում ենք նորանոր գրքեր։ Այսինքն ժամանակի նաև տեխնոլոգիական լուծումների առումով վերապատրաստումներ, հա, զարգացման ծրագրեր։ Վերապատրաստումներ ամեն տարի գնում ենք Երևան աղջիկները, ես էլ եմ անցել վերապատրաստում, ատեստացիաներ, էլ ավելի կատարելագործվել ու ժամանակին համահունչ լինել ու ընթերցողին կարողանալ ճիշտ մոտեցում ցույց տալ, ճիշտ խորհուրդներ տալ։ Մեր գրադարանը, թիվ 3 մանկական գրադարանը կոչվում է Մկրտիչ Սարգսյանի անունով, ինչպես ասացին, եւ հարգարժան գրողի որդին Վահագն Սարգսյանը մեզ բազմաթիվ նորանոր գրքեր է նվիրել, լինելով մեր վաղեմի մի բարեկամը, ու մինչ այսօր շարունակում է նվիրել բազմաթիվ, բազմաբովանդակ բարձրարժեք գրքեր, ու մեր ֆոնդը հարստանում է դրանով, որի համար պարտական ենք պարոն Սարգսյանին եւ շնորհակալ։ Մեր տնօրենը, կուզեիմ երկու խոսք տնօրենից ասել, Մանե Մուրադյանը
շատ նվիրված աշխատում է։ Ու եկած առաջին իսկ օրից 23 թվականից այնքան աշխատանք 2 տարում հասցրեց անել։ Եվ առաջին իսկ օրից վայելեց աշխատողների սերն ու հարգանքը ու շարունակում է այդպես։ Եվ դա եւի նպաստում է գործին ավելի հաջողակ։ Անշուշտ, էլ ավելի է բարգավաճում մեր գրադարանը, ծաղկում, անընդհատ միջոցառումներ, անընդհատ հյուրեր ու էլ ավելի հոսքը շատացավ ընթերցողների դեպի մեր գրադարան։ Ուզում եմ նշել նաև, որ Մանե Մուրադյանը ճանաչված գրողներ Մանուկ Մուրադյանի դուստերն է եւ Մկրտիչ Սարգսյանի թոռնուհին։ Այսինքն արմատներից է գալիս, գեներով է գալիս նրա մեջ սերը գրքի եւ գրականության նկատմամբ եւ մենք շատ ուրախ ենք, շատ սիրում ենք մեր տնօրենին ու մի ընտանիքի պես շատ համախմբված ենք իրեն շուրջը, ինքը բոլորիս ասենց համախմբում է ու աշխատում ենք էլ ավելի սիրով, էլ ավելի մեծ ջերմությամբ ու եռանդով։ Տիկին Մանե, ուզում եմ, որ միշտ գնահատված լինի ձեր աշխատանքը եւ մաղթում եմ իհարկե ամենակարևորը, որ առողջ լինեք։ Կարողանաք ձեր նվիրումը, ձեր գիտելիքը ծառայեցնել իսկապես սերունդների դաստիարակման այդ կարևոր գործում, որտեղ դա հաստատ իր ներդրումը ունի։ Շնորհակալություն, որ այսօր այստեղ եք։ Շնորհակալ եմ ես հրավերի համար, շատ հաճելի էր։ Փոխադարձաբար Սիրելի հեռուստադիտողներ, այո, մեր շրջապատում ապրում են մարդիկ, աշխատում տարբեր ոլորտներում եւ կերտում մի պատմություն։ Տիկին Մանեն 45 տարվա պատմություն է կերտել եւ գրադարանի պատերից ներս տարածելով սեր, ջերմություն ու դա արդեն որը անցնում է սերնդեսերունդ ու դեպի դուրս։ Շնորհակալ դիտել Ֆորտունա, իսկ մենք կհանդիպենք կարճատև դադարից հետո։ Շատ սիրելը էլ ոնց ա լինում, էլ ոնց ա լինում իմ սեր, շատ սիրուն ես, քեզ շատ եմ սիրում, քեզ շատ եմ սիրում իմ սեր, աշխարհում չունենամ քո սրտի մեջ տեղ ունեմ սիրտ ու հավես չունենամ քո կարիքը միշտ ունեմ մի վարքյանով մնանք առանց իրար խառնվում է ամբողջ աշխարհն իրար Շատ սիրելը էլ ոնց ա լինում, էլ ոնց ա լինում իմ սեր, շատ սիրուն ես, քեզ շատ եմ սիրում, քեզ շատ եմ սիրում իմ սեր, շատ սիրելը էլ ոնց ա լինում էլ ոնց ա լինում իմ սեր Շատ սիրուն ես քեզ շատ եմ սիրում քեզ շատ եմ սիրում իմ սեր Թե հատ թե բար ճամփեքով սիրտը սրտի հասելա հազար անքուն գիշերներ քո կարոտով սպասելա շատ սիրելով վերջը հասանք իրար համ կորսրեցինք համ գտանք իրար շատ սիրել է էլ ոնց ա լինում էլ ոնց ա Շատ սիրուն ես, քեզ շատ եմ սիրում, քեզ շատ եմ սիրում իմ սեր Շատ սիրել է, էլ ոնց ա լինում,
Սիրելի հեռուստադիտողներ, մեր եթերը այսքանով ավարտվում է։ Հաղորդման վերջում շնորհակալություն ենք հայտնում մեր բոլոր հեռուստադիտողներին, ովքեր դիտում են մեզ Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս։ Բոլորին ջերմագին ողջույններ եւ շնորհակալություն։ Եվ մենք պատասխանատու ենք նրանց համար, ում ընտելացրել ենք։ Ես ուզում եի ամբողջ օրվա ընթացքում, եթե ընթացքում ուզում եի հիշեմ, թե կոնկրետ քաղաքային դեռ մանկական գրադարանում, որից ես օգտվում եմ, այո, ես այդքան հին եմ։ Դա հիմա ներկայումս արդեն այլ հաստատություն է այդտեղ եւ ես հիշեցի, որ այդ գրքերից մեկն էլ հենց փոքրիկ իշխաններ Անտուան դե Սենտ-Էքզյուպերի։ Այո, թվում էր հեշտ կարդացվող գիրք, բայց Եվ գիրք, որ բոլոր տարիներում, բոլոր տարիքում, կարող ես ընկալել յուրովի։ Եվ մենք պատասխանատու ենք ձեզ համար, սիրելի հեռուստատողներ, որովհետև մենք ձեզ ընտելացրել ենք, որ ամեն շաբաթ ու կիրակի լինելու ենք այստեղ, եւ այս տաղավարից ասելու ենք ձեզ ամենաջերմ խոսքերը։ Ամեն գեղեցիկ բանունի ավարտ, իսկ մենք շարունակենք։ Ավարտենք մերը եւս գեղեցիկ է։ Եվ վերջում ասենք շնորհակալություն մեր գեղեցիկ գործընկերներին։ Այո, Ունե Վարդանյանի շնորհակալություն ենք հայտնում, հասցեն գտնվում եք Քաղաք Վանաձոր Տիգրան մեծ 39 կոտորակում 1, կարող եք այցելել, պահպանել ձեր մշտական թարմ եւ գեղեցիկ տեսքը։ Կարող եք նաև մասնագիտանալ այստեղ։ Եվ իհարկե շնորհակալություն Մարիա Բյութի սալոնին, Վարսարդար Սուզաննային, իմ վարսարդարման համար եւ մեր գործընկերներին մաղթում ենք լավ ու գեղեցիկ երեկո։ Իսկ ձեզ ասում ենք, եթե ուզում եք համագործակցել, եթե ուզում եք լինել այս տաղավարում խոսել ձեր ձեռքբերումների, հաջողությունների, անցած ուղու մասին, ինչ չէ նաեւ, ուրեմն գրեք մեր Facebook-յան էջին կամ էլ պարզապես զանգարեք 0990 228 30։ Եվ կամ էլ այցելել Քաղաք Վանաձոր, Դիմաց Թաղամաս 81 Աղայան 81 կոտորակ 2 գծիկ 1։ Ես միշտ ասում եմ 2 1 Դիմացի հրապարակ։ Ես զգում եմ, որ դու տեսակ իսկապես Դիմացի հրապարակ։ Սրտերում ես մնացել։ Ինձ սրտերում եմ մնացել, լավա չեմ սառել։ Դե ինչ, մենք կջերմացնենք ձեզ արդեն վաղը հարգելի հեռուստատողներ մեր ներկայությամբ, ես այսպես շատ ողջավորված եմ ասում այդ հարցը, որտեղ մենք ձեզ շատ ենք սիրում։ Ինչ վաղը։ Կհանդիպենք։ Սիրուն տղաք հոսերը խելքը գլխիս տարելա
Maria Beauty Salon, նազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաշ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն Խաղաղվանաձոր բազում թաղամաս Համբարձումյան 17 կոտորակներ ու թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։